Ուրեմն, երբ որ դուք արտոնություն եք տալիս ու մարդիկ դրա դեմ ցույց են անում, այդ նրանից է, որ այսքան արտոնություն եք տալիս, այսքան քթներից հանում եք մարդկանց։ Ու դա լինելու է նաև այս տեղը։ Երկրորդը, Բագրատյանին ասում եք, բերել էիք կառավարության որոշմամբ օրենք էիք սահմանում։ Բա հիմա կառավարությունը ո՞նց է օրենքով սահմանված տերմինը խմբագրելու, չի կարող այդպիսի բան լինել։ Եվ երրորդը, ինչ եք դեր սահմանամերձ անունը։ Երկու օրա հայբուդուր, հեռուստացույցներով սահմանամերձ տարածաշրջաններին արտոնություն ենք տալիս, ոչ մի բան էլ չեք տալիս։ Այդ տատիկ պապիկների մասին, որ այդքան մտածող լնեիք, այդ 25 տարի այդ տատիկ պապիկներին չեք թալանի, բոլոնը միլիոնատերեր դառնայիք։ Եկել եք տատիկ պապիկներին մտածող եք դառել, որ իրանք հաց առեն։ Այդ տատիկ պապիկները 100 000 դրամներով նիսյաներ ունեն իրանք խանութներում։ Փողը տվեք այդ մարդկանց, թող գնան իրանք նիսյաները փակեն։ Եվ ոչ թե տանեք ձեր օբյեկտները հիմա հարկային արտոնությունների տակ սահմանամերձ գոտիներով, ելի ձեր միլիարդները կրկնապատկեք։ Այս սահմանամերձ տարածքներում, որոնք չկան օբյեկտ ունեմ, քեզ եմ տալիս, այդ ու մասին որտեղ ամբարգոր։ Լավ, դույն եմ տալիս։ Հանգստացի։ Հարգելի գործընկերներ, բոլորի խնդրում եմ։ Իսկ քեզի։ Հանգիստ խոսել։ Ուրեմն Պաշնյան։ Հաջորդ հարցի համար պատգամավոր Մհեր Շահգելդյան։ Պան Շահգելդյան համեցեք։ Ուրեմն խնդրում եմ, կարգը մի խախտ։ Ես դուքի անհանգստացար։ Տիկին Փոստանջան։ Լավ չի կարանի, դու չես կարա լավանես, որ մնաց այդ քոքողքի նստած է, դու ես այդ տղա դու։ Դու ես այդ։ Բան ավազան։ Դո իմ շեֆերին դու շատ պստիկ ես, որ իմ շեֆերին դու հասնես կանա շեֆերից ասես։ Սիրելի պատգամավորներ, մի քիչ հանգիստ խոսեք, ձեզ կորեկտ պահեք, ես ազգային ժողովա շուկա չի։ Անկապ կողքից խոսացողներին ես խնդրում եմ, որպեսզի իրանք ասեն։ Դեդի ձեր տանը վարկածից վերա։ Բավական է։ Ուրեմն Շահգելդյան։ Խնդրեմ։ Մի քանի մի երկու հարց կար։ Վերջի վերջո ինձ թվում է, որ ամոթը չափ ունի բոլորի համար։ Ունևազան, մի խանգար։ Բոլորի համար ունի ամոթը չափ։ Հարց է տալիս։ Սուտի գորգորալով։ Որս ընկերներին ուզում եմ ասել, որ երբ որ բղավում եք, ցույց եք տալիս, որ ուրիշ ոչ մի արգումենտ չունեք։ Այստեղ ազգային ժողովա, ձեզ մի քիչ կարգին պահ։ Մհեր Շահգելդյան։ Պապաներդ պետք է ասեն, դե քեզի որ հատուկ կանդրդնի զադանյա են տալիս, քո պապաները պետք է ասեն, քեզի որ ոչ խոսած, արա։ Եղավ։ Հարգելի գործընկերներ, ստիպված կլինեմ կիրառել կանոնակարգային միջոցները։